Potky. Zkaz? Parom Varchapet, naporoshvats kazmer Hayastani Hanrapetutyan zirvat ujeri kazmavorman 31-rd taredatsin nvirvats mikrotsaragman patrastel. Zirvat ujeri gtsavor shtapet Geramayor Asaryan. Ders berel Hayastani Hanrapetutyan pekarakan zirvat ujeri martakan Եվ հայոց բանակի պահապան Սուրբ Աշոտ Երկաթ Դրոշները։ Azat nistey. Հունվարի 19-ի ողբերգական իրադարձության հետևանքով նահատակված մեր զինվորների հիշատակ։ Շնորհակալություն։ Պաշտպանության հարգելի նախարար, Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ գլխավոր շտաբի պետ, անվտանգության խորհրդի հարգելի անդամներ, պարոնակ գեներալներ եւ սպաներ, հարգելի ներկաներ, շնորհավորում եմ բոլորիս մեր բանակի ձևավորման 31-րդ տարեդարձի առիթով եւ ուզում եմ առաջին հերթին մեզ բոլորիս մաղթել կամք, որը հենված է իմացության վրա։ 31 տարիների պատմությունը վերլուծելով մենք պետք է արձանագրենք հետևյալը,
որ բանակի եւ պետության որակական կապը շատ ուղիղ է եւ այս կապը մեզ պիտի պարտադրի որպեսի բանակի եւ պետության որակի զարգացումը մեր ամենօրյա աշխատանքն է, բայց սրա համար մենք պետք է առերեսվենք խնդիրներին։ Գիտեք, երբեմն հաճախ ու շատերին թվում է, թե մենք լրիվությամբ խորացել ենք պրոբլեմների մեջ, իրականությունը այդպես չի, քանի դեռ եթե նույնիսկ մենք խորացել ենք այդ պրոբլեմների մեջ, չենք առերեսվել այդ պրոբլեմներին, եւ ես կարծում եմ, որ մենք հենց այստեղից պետք է սկսենք, որովհետեւ մեր բոլոր գործողությունները պետք է հիմնված լինեն իմացողության եւ ճանաչողության վրա։ Մենք պետք է ճանաչենք մեր խնդիրների, մեր բոլոր ձախողումների եւ մեր բոլոր հաջողությունների էություն։ Այս առումով ուզում եմ ընդգծել եւ նաեւ կիսել ձեզ հետ մեր մտքերի ընթացքը։ Բանակը առաջին հերթին հենված է սպայի ինստիտուտի վրա։ Եվ մենք պետք է արձանագրենք մի բան, որ սպայական կոչման եւ սպայական աշխատանքի վարկը պետության անվտանգության խնդիր։ Սպան չի կարող չապահովել սեփական ընտանիքի բարեկեցությունը։ Սա պետք է լինի մեր ամենակարևոր արձանագրումը, որովհետև սպան պետության հենասյունն է։ Ընդ որում, բանակի սպան, հատուկ ծառայությունների սպան, ոստիկանության սպան, եւ այստեղից են, որ սկսում են մեր բոլոր պրոբլեմները, որովհետև մեզ թվացել է, թե մենք կարող ենք ապահովել պետության անվտանգություն սպային մղելով յոլա գնալու դաշտ եւ յոլա գնալու հարթություն։ Հայաստանի Հանրապետությունում սպայի ընտանիքը պետք է լինի բարեկեցիկ։ Սա է մեր մարտավարական նպատակը եւ ես խնդրով ենք մենք առաջնորդվելու, բայց սպա լինելը պետք է նշանակի առանձնահատուկ որակների կրում, սպա լինելը պետք է լինի առանձնահատուկ առաքելության գիտակցում եւ պրոֆեսիոնալ մասնագիտական առանձնահատուկ հմտությունների իմացություն։ Եվ այս երկու իրողությունները պետք է սերտորեն կապված լինեն իրար հետ, եւ մենք զինված ուժերի բարեփոխումների համատեքստում հենց այս բանաձևն ենք դնում։ Սպայի պրոֆեսիոնալ իմացությունը, հմտությունը եւ նրա ընտանիքի բարեկեցությունը, սկսած սոցիալական երաշխիքների համակարգը, սկսած բնակարանային ապահովություն, շարունակած նրանց ընտանիքի անդամների, երեխաների կրթության հնարավորություններ։ Որտեւ մենք պետք է հասկանանք, երբ որ մարդը ծառայում է հայրենիքին սպայի կարգավիճակում, նա սովորականից ավելի պակաս ժամանակ է տրամադրում իր ընտանիքին։ Եվ մենք պետք է առերեսվենք այս պրոբլեմների հետ, եւ մենք պետք է այնպես անենք, որ այս իրողությունը նեգատիվ ազդեցություն չունենա ընտանիքի բարեկեցության եւ երեխաների հետագա ճակատագրի կրթության հարցերում, եւ պետությունը այստեղ պետք է կանգնած լինի սպայի կողքին։ Կրկնում եմ, միևնույն ժամանակ որևէ կոմպրոմիսի չգնալով սպայի որակական հատկանիշների առումով։ Հաջորդը զինվորին պրոֆեսիոնալ կարողությունները եւ հմտությունները են, եւ այստեղ նույնպես ըստ էության նույն չափանիշները պիտի գործեն մի փոքր այլ հարթության մեջ։ Եվ մենք կարծում ենք, որ այն գործընթացը, որ սկսել ենք զինված ուժերում, այդ գործընթացը պիտի բերի մեր խնդիրների կատարմանը։ Եվ ընդհանուր առմամբ պիտի արձանագրեմ, որ զինվորական ծառայությունը իհարկե առաջին հերթին կարգապահություն է, ինձնից սկսած եւ բոլորովս ավարտած։ Մենք պետք է հայրենասիրության մեր մոդելի մասին մտածենք։ Մենք պետք է ի վերջո հրաժարվենք կենացային հայրենասիրություններից։
Եվոր ճառերը եւ իրականությունը կիլոմետրերով շեղված են իրարից։ Այսօր էլ մենք բախվում ենք այդ խնդրի հետ։ Եվ սա այն ֆունդամենտալ պրոբլեմներից է, որը մենք պետք է ի վերջո կարողանանք լուծել։ Հաջորդ խնդիրը, որ ես ուզում եմ ընդգծել եւ նաեւ դահլիճում ներկա են կին զինծառայողներ, ես ուզում եմ նախ առանձնահատուկ ընդգծել նրանց ծառայությունը եւ ներկայությունը, եւ մենք զինված ուժերում կանանց ներգրավվածության աստիճանը պետք է մեծացնենք, այդ թվում եւ առավելևս մարտական ծառայության ոլորտում, եւ սա զինված ուժերի բարեփոխումների մեր հաջորդ կարևոր ուղղությունն է։ Նաեւ մեր մեծագույն պրոբլեմներից մեկը ըստ էության եղել է նա, որ մենք չենք ընկալել, որ բանակը ինքնին անվտանգության ապահովման գործում չի կարող միայնակ իրագործել այդ խնդիրը, եթե չունի շարունակություն։ Եվ ես առումով ուզում եմ ընդգծել այն բարեփոխումները, որ մենք հիմա նախաձեռնել ենք պահեստազորի կառավարման կամ պատրաստության առումով։ Եվ մի քանի անգամ խորհրդակցություններ ունեցել ենք, եւ ես ընդգծել եմ, որ այն մարտունակությունը, որ մենք ունենք բանակում զինծառայողների շրջանում, պետք է, այսպես ասած, արտապատվիրակենք, փոխանցենք պահեստազորին, իսկ բանակում զինծառայության մեջ գտնվող սպաների եւ զինծառայողների մարտունակությունը պիտի լինի նոր որակի, որը շատ դեպքերում մեզ նույնիսկ անծանոթ է։ Մենք այս խնդիրները լուծելու պարագայում է, որ ունենանք նոր իրավիճակ եւ մենք հետեւականորեն պետք է գնանք այս ճանապարհը։ Ուզում եմ առանձնահատուկ ընդգծել նաեւ աշխարհազորի կայացումը որպես ինստիտուտ։ Նաեւ հիմա շատ տարածված է եւ դա վատ չի, նաեւ մեզ այս օրերին օգնում են կամավորներ, տարբեր կազմակերպություններ, եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նրանց դրա համար, բայց մյուս կողմից պետք է ընդգծեմ, որ երկրում չեն կարող լինել բանակներ, երկրում կարող է լինել բանակ, եւ բոլոր նրանք, ովքեր այս կարգի ծառայություն են մատուցում եւ ինչի համար մենք շնորհակալ ենք, պետք է միանշանակորեն եւ աներկված տեղավորվեն հրամանատարական ուղղահայացի մեջ, եւ այդտեղ որևէ այլ ընտրանք եւ որևէ կոմպրոմիս լինել չի կարող, եւ ուզում եմ, որ մենք շատ հստակ գիտակցենք։ Բայց բանակը նաև գործում է ըստ այն հնարավորությունների, որը ստեղծում է տնտեսությունը։ Եվ ես այստեղ էլ ուզում եմ մենք կապը տեսնենք, որովհետև մենք բանակում բարեփոխումներ, սպառազինության ձեռբերումներ իրականացնում ենք այնքանով, ինչքանով որ դրա հնարավորություն տալիս է պետական բյուջեն, իսկ պետական բյուջեն գեներացվում է տնտեսվարողների գործունեության եւ նրանց կողմից վճարվող հարկերի հաշվին։ Եւ 2023 թվականին մենք 2018 թվականի համեմատությամբ 113%-ով պաշտպանական ծախսերը ավելացրել ենք։ Այդ ծախսերի մի մասը գնալու է զինծառայողների սոցիալական ապահովությանը, աշխատավարձերի բարձրացմանը, մյուս մասը սպառազինության եւ տեխնիկայի ձեռքբերումներին, մյուս մասը ինժեներական աշխատանքներին եւ այլն, եւ այսպես շարունակ։ Եվ ես ուզում եմ նաեւ այս դահլիճում շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր տնտեսական գործունեություն են ծավալում եւ օրենքով սահմանված կարգով հարկեր են վճարում պետությանը, եւ անվտանգության ոլորտում ընդհանրապես շատ կարեւոր է, որ այդ թվում անվտանգության ոլորտում մենք կարողանանք փոխել հարկ վճարելու ընկալում մարդկանց կողմից, որովհետև էլի ու էլի կրկնում եմ, սխալ է այն ընկալումը, թե պետությունը մարդկանցից վերցնում է այդ գումարը հարկի տեսքով։ Ոչ, երբ որ մարդը, քաղաքացին հարկ է վճարում, նա իր աջ գրպանից գումարը տեղափոխում է ձախ գրպան կամ հակառակը, որովհետև վճարված հարկերի հաշվին է ապահովում երկրի անվտանգությունը, կառուցվում ճանապարհներ, դպրոցներ եւ այլն, եւ այսպես շարունակ։ Ոչ ոք ինքը իր համար
ճանապարհ չի կառուցելու, ոչ ոք ինքը իր համար անվտանգություն չի ապահովելու, ոչ ոք ինքը իր համար իրավակարգ չի ապահովելու, եւ այս առումով կարծում եմ շատ կարեւոր է այս հարաբերությունների ճիշտ կառուցումը առաջին հերթին գաղափարական հարթության վրա։ Մեզ անհրաժեշտ է ուժեղ եւ պրոֆեսիոնալ բանակ, ուժեղ հոգով, ուժեղ իմացությամբ, ուժեղ ինտելեկտով, ուժեղ բասկով, ուժեղ ժամանակակից տեխնոլոգիաներին տիրապետելով։ Բայց էլի ուզում եմ կրկնել, որ բանակը մեզ անհրաժեշտ է ոչ թե պատերազմի, այլ խաղաղության համար, որովհետև զինված ուժերի բարեփոխումները առաջին հերթին մեզ համար կարևոր է կառավարության որդեգրած խաղաղության օրակարգը առաջ մղելու համար։ Մենք չպետք է շեղվենք այդ օրակարգից եւ պետք է հետեւականորեն առաջ մղենք խաղաղության օրակարգը։ Եվ ի վերջո ուզում եմ մեր բոլոր սպաներին, գեներալներին, զինվորներին, շարքայիններին, քաղաքացիական ծառայողներին, ովքեր ազնիվ եւ ազնվեր ծառայություն են մատուցում հայրենիքին, բոլորիդ շնորհակալություն հայտնել այդ առիթով։ Մենք շատ դժվար ճանապարհ ենք անցնում եւ ինչպես կանցնենք այդ ճանապարհը կախված է մեզնից, բացառապես մեզնից եւ մեր կամքից, մեր հավատից, մեր նվիրումից, մեր ազնվությունից։ Ես բոլորիս հաջողություն եմ մաղթում եւ կրկին շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր ծառայում են ոչ միայն եւ ոչ այնքան գործի աշխատանքի բերումով, այլ նաեւ հոգու, սրտի, հավատի եւ առաքելության գիտակցության բոլորով։ Շնորհակալ եմ բոլորիցդ եւ շնորհավորում եմ մեզ բոլորիս Հայկական բանակի 31-րդ տարեդարձի առիթով։ Հայաստանի Հանրապետության մեծարգով վարչապետ, անվտանգության խորհրդի հարգելի անդամներ, պատգամավորներ, գեներալներ, սպաներ, ներկաներ, այսօր Հայաստանի Հանրապետության բանակի 31-րդ տարեդարձն է։ Մինչ ելույթը սկսելը խնդրում եմ մեկ րոպե լռությամբ հարգել հունվարի 19-ի ողբերգական իրադարձության հետևանքով նահատակված մեր զինվորների հիշատակ։
Շնորհակալություն։ Ես իմ խորին ցավակցությունն եմ ուզում հղել հունվարի 19-ի դեպքերի բերումով զոհված մեր զինծառայողների հարազատներին, զինակից ընկերներին և ասել, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում անտարբերությունը, խնդիրներին մատերի արանքով նայելը և անկարգապահությունը տեղ ունենալ չի կարող։ Այն այլևս աններելի է և յուրաքանչյուրիս անելիքն է հետևություններ անել այս իրադարձություններից և խմբագրել մեր անելիքները և կատարել մեր պարտականությունները։ Հունվարի 28-ը ինձ համար որպես պաշտպանության նախարար ոչ միայն բանակի տոնն է, այլև նախորդ տարին կատարած աշխատանքի արվացի, չարվացի գնահատականի օրն է։ Այն մի կարևոր փուլ է, երբ ամենքս մեզ հարց տալիս, պիտի վստահ լինենք, որ մեր պարտականություններում թերանալիս անգամ մեղավորության բաժին չենք ունեցել, բայց փաստ է, որ 2022 թվականը, որքան էլ մեր տքնաջան աշխատանքի արդյունքում որոշակի հաջողություններ է արձանագրել, ակնհայտ է, որ կան բազում թերացումներ։ Եվ այդ բազում խնդիրների հետ մենք առերեսվելու, այնի գիտություն ընդունելու և սխալները չկրկնելու պարտավորություն ունենք։ Ես վստահ եմ, որ 22 թվականը բարեփոխումների տարի լինելուց զատ էապես փոխել է նաև մթնոլորտը մեր զինված ուժերում։ Գուցե դա բավարար չէ, գուցե տեսանելի չէ և հանրության պահանջը ակնկալիքը գուցե թվանիրական կամ մեր ուժերից վեր, բայց մեր պարտավորությունն է այդ ակնկալիքը ամբողջությամբ բավարարել։ Ես ուզում եմ նաև անդրադարձ կատարել 2022 թվականի սեպտեմբերյան դեպքերին, որտեղ մեր զինված ուժերը հնարավորության սահմաններում և երբեմն նաև մեր շատ զինակից ընկերներ, զինվորներ, գործընկերներ դրսևորել են խիզախություն, կամք, սա մեր պատասխանատվությունն է և Հայաստանի տարածքային ամբողջականությունը պաշտպանելը յուրաքանչյուրի սպարտքն է, զինված ուժերի յուրաքանչյուր սպայի և հայրենիքի յուրաքանչյուր զինվորի։ Այո, մենք 22 թվականի սեպտեմբերին, նաև 20 թվականի պատերազմից հետո ցույց տվեցինք, որ հայ զինվորը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կանգնած են մեր սահմանին և պաշտպանելու են ամեն գնով, կյանքի գնով Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Սա իհարկե առաջին քայլն է, նշույլն է առ այն, որ մեր ողնաշարը շտկման ճանապարհին է, բայց նաև այն բավարար չէ և 2023 թվականը ինձ համար որպես պաշտպանության նախարար, որպես գերատեսչության պատասխանատու, ձեր առաջ, պանու վարչապետ, ձեր առաջ նաև պարտավորության ստանձնում է, որ 2023-ը պետք է դառնա սխալների խմբագրման, անհնարին է իրականություն դարձնելու ջանքերով մեր ողնաշարը շտկելու տարի։ Այլ ճանապարհ չկա, մենք պետք է պատրաստ լինենք, յուրաքանչյուրը, ով կրում է ուսադիր, ով չի կրում, բայց յուրաքանչյուր պահի պատրաստ է զորակոչվել մեր շարքերը, պետք է պատրաստ լինի անմնացորդ նվիրել իր կյանքը հանուն հայրենիքի։ Բայց իհարկե ավելի լավ է 2023-ը նաև դարձնել ոչ միայն դիմադրելու ու դիմակայելու տարի, այլև այն դարձնել մտածելու խելամիտ ու հնարամիտ լինելու տարի։
մեր տարածքային ամբողջականության պաշտպանության գրավականը պետք է լինի, մեր խելամտությունը եւ իհարկե անմնացորդ կամքը։ Ես ուզում եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի յուրաքանչյուր սպայի աչքերում տեսնել ավիուն, տեսնել ցանկություն, պայծառ հայացք, որը միտված է մեր երկրի պաշտպանակությունը օր առաջ ավելի ամուր, ավելի լավը դարձնելու։ Հայոց բանակի դերը, հայ զինվորի դերն ու կոչումը մեր պետականության հարատևությունն ու ամրությունը պաշտպանելն է։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը մշտապես պիտի լինեն մեր պետականության ապավենը եւ մեր պետականության հարատևման հիմնական գրավականը։ Ես խոսեցի խնդիրների մասին, բայց նաեւ ուզում եմ, որ այդ խնդիրները մեզ համար դառնան նաեւ 2023 թվականի համար ուղերձ։ 2022-ին մենք մի շարք բարեփոխումներ ենք իրականացրել, որոնց տեղայնացումը պետք է տեղի ունենա 2023 թվականին։ Դա կախված է ամենքի ճանկերից։ 2022-ը, գիտեք, նաև եղել է հնարավորությունների տարի։ 2023-ը իր հերթին լինելու է նպատակ ունեցող, տեսլական ունեցող զինվորականի համար վերելքի ու հնարավորության տարի։ Սահմանափակ ու լճացած գործընկերների համար այն պետք է լինի բանակին զինված ուժերին հաջողություն մաղթելու տարի։ Ես ուզում եմ ամեն մեկս մեզ համար հետևություն անենք մեր արածի ու չարածի։ 20 թվականի պատերազմի հետևանքները որքան էլ որ փորձել ենք երկու տարիների ընթացքում չեզոքացնել, ցավոք այն շարունակում է իր հետևանքները ունենալ յուրաքանչյուրիս վրա։ 2023-ը պետք է մեզ համար դառնա նոր սկզբի տարի, վերընձյուղման տարի եւ ողնաշարի շտկման տարի։ Ես ուզում եմ բոլորիս համար նոր դևիզ դառնա անխոճ աշխատանքը, քրտնաջան աշխատանքը, եւ որ ամենքից նպատակը լինի մեկը՝ օր առաջ ավելի ամուր դարձնել Հայաստանի Հանրապետության սահմանը եւ տարածքային ամբողջականությունը։ Շնորհավորում եմ բոլորիս Հայոց բանակի 31-րդ տարեդարձի կապակցությամբ, ուզում եմ մաղթել հաջողություն բոլոր զինվորականներին այս բարդ ու պատասխանատու դերակատարման մեջ։ Ես ուզում եմ ձեզ ավիոն, կորով եւ հայրենիքին անմնացորդ ծառայելու կամք ցանկանալ։ Շնորհակալ եմ, շնորհավորում եմ բոլորիս։ Azad!
պատմեմ իրականությունը ոնց է։ Գիտեմ, գիտեմ։ Ուրեմ, ճայը այնքան չնքան պատմել է։ Ինչ դաս մի Thank you.
Baron Nahaga, în gariera suninior, tarandim motorat ca în gunda, dezhandi pe lua mașarvate, gândirea mea natal gânda pe tovanicea. Ochciun! Azad! Azad! Azad!
Ես այդ արդիվ, թեև ջերմուկով կամ ինչ-որ խաղցեր ջրերով բարձրացնել ժամանատարի կենացը և ուզում եմ նրան նվիրել անմանական զենք իր ծնուբյան 37 ամյակի արդիվ։ Մեկտար երեկամիս, ուչոսամիս ես դարնան Էթնիկ զտման եւ բռնի տեղահանման քաղաքականություն է ֆրանսիական հեղինակավոր France TV հեռուստաընկերությանը տված հարցազրույցում հայտարարել է Արցախի հանրապետության պետական նախարար Ռուբեն Վարդանյանը ներկայացնելով Արցախի շուրջ ծավալվող իրադարձությունները։ Նախագահ Ալիևը պարզ ասել է, որ տեսնում է Արցախն առանց հայերի, ով ուզում է հեռանալ, թող հեռանա։ Սա անընդունելի է, քանի որ սա ոչ միայն էթնիկ զտում է, այլև նախազգուշացում, ասել է Վարդանյանը։ Արցախի պետնախարարը միջազգային հանրության առաքելությունը տեսնում է օթային միջանցք բացելու մեջ, որը թույլ կտա, որ մարդասիրական փոխադրումներ իրականացվեն դեպի Ստեփանակերտ։ Հարցազրույցի ընթացքում Վարդանյանը դիմել է նաև Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին։ Չնայած բոլոր դժվարություններին, հարկավոր է, որ նախագահ Մակրոնը շարունակի ճնշումը և ներգրավի ողջ ֆրանսիական հանրությանը, որպեսզի Եվրոպային ցույց տա, որ չենք կարող անտարբեր լինել։ Նշել է նա ճնշումների գործիքակազմում նաև Արցախի միջազգային ճանաչման հնարավորությունը տեսնելով. Ես հավատում եմ, որ սա այն խնդիրն է, երբ ԱՄՆ-ի, Ֆրանսիայի և Ռուսաստանի պես մեծ երկրների շահերը համընկնում են, փրկել ժողովրդավարությունը, փրկել իրեն սեփական հողի վրա հազարամյակներ ապրող փոքր ազգին։ Ուստի ես որևէ հակասություն չեմ տեսնում Ռուսաստանի, Ֆրանսիայի և ԱՄՆ-ի միջև, որպեսզի ընդհանուր մեծ ճնշում գործադրեն Ալիևի և նրա վարչակարգի վրա, եզրափակել է Արցախի հանրապետության պետական նախարար Ռուբեն Վարդանյանը։ Նինա Հայրապետյան, Օր լրատվական։
Բանակի տոնը եւս մեկ առիթ ու հնարավորություն է կրկին հիշելու բոլոր այն հերոսներին, որոնց նվիրումի ու հաճախ նաեւ կյանքի գնով ստեղծվեց ու կայացավ հայոց բանակը։ Արցախում մորն ավելի շատ խոնարհումի միջոցառումներով է առանձնացել։ Այցելության հիմնական վայրը Ստեփանակերտի հուշահամալիրն է։ Բանակի դերը շատ կարևոր է, առավել քան հիմա այս ծանր պայմաններում։ Եվ մեր տղաների թափած արյան շնորհիվ ենք հիմա ապրում։ Բանակը ամուր լինի, կանգուն լինի, մեկ էլ իրանց հետևում, ով որ կարմա էլի, ով որ ինչքան ուժ ունի, ներդրում կատարի, թե հոգեպես, թե ֆինանսապես, թե ամենիչով։ Դա ուժ է տալիս մեր այդ բանակի տղերքին, գոնե մեր գոյություն ունեցող հիմա բանակին, ինչ որ կա, որ ավելի պինդլնեն, կանգուն սահմանը, որ իմանան, եթե Աստված ոչանի մի բան իրանց հետ լինի, իրանք էլ չեն մոռացված։ Արցախում ապրելը, արարելը ու հանուն հայրենիքի իրենց կյանքը զոհաբերած հերոսների գործը շարունակելու գաղափարն է միավորել հերոսացին ծնողներին։ Շատերը վաղ առավոտից են եղբայրական գերեզմանոցում։ Ազգասիրությունը, այդ նվիրաբանությունը, որ իրանք արել են մեր ազգի, մեր ժողովրդի համար, իսկ թումա դա իգիտություն մյուս սերունդների և են մյուս մեծահասակների, չգիտեմ նրանց, որպեսզի շարունակին այդ գործը։ Ստեփանակերտի եղբայրական գերեզմանոցում քարեղեն զորքի շարքերը երկարել են 2020 թվականի պատերազմից հետո։ Այստեղ խոսքերն ավելորդ են, խոստումները, երդումները հուշահամալիր այցելողների մտքում ու սրտում են հնչում։ Мы потеряли очень много наших сыновей, наших внуков. Մենք կորցրել ենք հազարավոր մեր որդիներին ու թոռներին, թող խաղաղության մեջ ննջեն նրանց հոգիները։ Նրանք գիտակցաբար իրենց կյանքը զոհաբերել են հանուն մեր հայրենիքի, որպեսզի մենք մեր հայրենիքում ապրենք խաղաղ ու հանգիստ։ Միակ ցանկությունս այն է, որ այսուհետ այլևս ոչ մի երկրում պատերազմ չլինի և որ աշխարհում միայն խաղաղություն տիրի։ Վեհանուշով Սեփյան, Դավիթ Հակոբյան, Օր լարատվական։ Ադրբեջանի կողմից Արցախի շրջափակման հետևանքով ստեղծված ճգնաժամային իրավիճակի դրա ազդեցության մասին հարցերին Արցախի Հանրապետության պետական նախարար օպերատիվ շտաբի պետ Ռուբեն Վարդանյանը հերթական անգամ անդրադարձել է Մարտունու շրջանի Սպիտակաշեն, Հաղորդի և Մուշկապատ համայնքներում։ Պետնախարարը ներկայացրել է օպերատիվ շտաբի կողմից իրականացվող աշխատանքներն ու ապաշրջապակման ուղղությամբ տարբեր ոլորտներում և ասպարեզներում իրականացվող քայլերը։ Դժվարությունները հաղթահարելի կլինեն, երբ միասնական ու համախմբված լինենք, նշել է Վարդանյանը։ Հիմա ինձ թվում է, այս ճգնաժամը մեզ պիտի օգնի, այս դասերը քաղենք և ճիշտ անենք, հասկանալով մենք իհարկե 120,000, իհարկե 10 միլիոն են, այս խնդիրներ կա, բայց մեկը ովը մեջը կամք ունի և հավատք ունի հաղթահարելը, ես վստահ եմ։ Պատասխանելով Արցախի շուրջ ստեղծված իրավիճակին, երկրի անվտանգության ու ապագային վերաբերող մարտունեցիների հարցերին Ռուբեն Վարդանյանը նշել է. «Բոլոր միջոցներով ու գործիքներով պետք է շարունակել պայքարը։ Պայքար չի նշանակում պատերազմ, պայքարել նշանակում է, որ մենք չենք համաձայնում այն ճանապարհին, որն առաջարկել է Ադրբեջանը, և անկախ դժվարություններից մենք մեր հայրենիքը թողնելու մտադրություն չունենք», նշել է Վարդանյանը։ Հանդիպումների մասնակից մարտունեցիներն իրենց հերթին պաշտպանել են այդ տեսակետն ու վստահեցրել, ոչ մի իրավիճակում չեն պատրաստվում հեռանալ հայրենիքից ու լքել իրենց տունը։ Ես մարդ եմ, որ 128 երկրի այցելել եմ, Արցախից լավ տեղ չկա։ Եվ ոչ թե որտեվ ամենասիրուննն է կամ ամենահարուստն է, չէ, որտեվ մերն է, այդ զգացողությունը, որ քոնն է, քո հայրենիքն է, ուրիշը։ Արցախի հարցը միջազգային հանրության համար դեռ շարունակում է բաց մնալ։ Այս մասին այո միջազգային կարևոր դերակատարներն են հայտարարել, սակայն ոչինչ չանել և հույսը դնել միայն միջազգային հանրության վրա սխալ է, ընդգծել է Վարդանյանը։ Պետք չի ոչ մեկի վրա հույս, առաջին մեկի մեր գործ անենք, հետո արդեն մեկ օգնություն կստանանք, այդ որ հույսով ես ոչ մի բան չես անում, մարդաց ավելի ու գնա մի հատ ուրիշ տեղ, իսկ եթե դու պայքարում ես, գործ ես անում, դեռ ուրիշ ձև իրավիճակ ես ստեղծում, մտնորդն է փոխվում։ Մարտոնու շրջան կատարած այցի ընթացքում խոսվել է նաև մի շարք այլ հարցերի մասին։ Պետնախարարը նշել է, որ այս իրավիճակում շատ կարևոր է պահպանել բնակչության հետ հետադարձ կապը, ուստի օպերատիվ շտաբի մյուս անդամները, ազգային ժողովի պատգամավորները այս օրերին Արցախի տարբեր համայնքներում նույնպես հանդիպումներ են ունենում։ Արմինե Պետրոսյան, Օր լրատվական։ Հադրութի շրջանի տող և մեծ թաղեր համայնքներում 300,000 խաղողի վազով այգի գինու գործարան կորցնելուց հետո Սամվել Գրիգորյանը չի ընկճվել, նույնիսկ չի մտածել դրամական փոխհատուցում ստանալ և ոչ էլ խաղողագործությունից է հրաժարվել։ Նոր այգին կորցրած այգու դիմաց սկզբունքով պայմանավորվածություն է ձեռք բերել և սկսել է մեծ ծավալի աշխատանք։ Փոխվել է աշխարհագրությունը, բայց չի փոխվել հայրենի հողում ապրելու հաստատակամությունն ու զրոյից նոր այգի հիմնելու վճռականությունը։ Ֆրանսիական մոտիվներով հրաշք այգին հիմնվել է ծաղկաշատ համայնքի վարչական տարածքում։
Պատերազմից հետո դիմել ենք Արցախի ղեկավարությանը, բանակցել ենք, համաձայնություն ենք եկել, որ բիզնես ծրագիր ենք ներկայացնելու ու ունենալու ենք 200 000 վազից բաղկացած խաղողագի ու կառուցել ենք գործարան։ Ընդհանուր մեր ներդրումները կազմելու են 3.5 միլիոն ԱՄՆ դոլար։ Գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի աջակցությամբ խաղողագործության զարգացման ծրագրի առաջին փուլը մեկնարկել է։ Տնկիներին հատկացել մեզ հողատարածքն են գերակա շահ ճանաչել ու հատկացել խաղագործության զարգացման հետ։ Տնկիները պատվիրել ենք Ֆրանսիայից, 100 000 վազ ենք պատվիրել, ներմուծել ենք ու 2021 թվականի սեպտեմբերի 1-ին տեղադրել ենք առաջին սյունը։ Հիմիկվա դրությամբ 1.5 տարի է անցել, ունենք այս կատարված աշխատանք։ Աշխատանքային ծրագրով 2023 թվականի փետրվարի 1-ին լրիվությամբ ավարտվելու է կապիտալ ներդրումը 100 000 վազի համար ձգելով 605 կիլոմետր մետաղալար։ Հետո արդեն զբաղվելու են հիմնական գործով, տնկիների մշակությամբ, առաջին բերքը 2024 թվականին ստանալու ակնկալիքով։ 1 հեկտարի վրա 8000 վազ է տնկված, բոլոր աշխատանքներն արվում են ձեռքով։ Սեզոնի ժամանակ միջև 60 մարդ աշխատում ստեղ, իսկ մշտական աշխատանք ունեն 10-15 մարդ։ Ֆինանսավորման հետ կապված խնդիրներ ունենք, բայց մենք մշտական կապի մեջ ենք գյուղատնտեսության աջակցման հիմնադրամի հետ, գյուղատնտեսության նախարարության հետ, այդ հարցը լուծում են տալիս։ Վարելիքի խնդիրները դիմում ենք օպերատիվ շտաբին, մշտապես աջակցում են, մինչև հիմա տեսնում ենք մի օր էլ չենք կանգնել։ Աշխատողների հիմնական կազմն անփոփոխ է, բոլորն էլ Հադրութից են։ 6 զավակի հայր, Տումի գյուղից Բեգլար Բաղդասարյանն այս աշխատանքով է պահում իր ընտանիքը, որը ժամանակավորապես ապրում է Ստեփանակերտում։ 20 թիվին կրվանգալա եկալ Ստեփանակերտ, ես ոչ մի տեղ ուժիշիմ քինիմ, ես ուժիսմ Արցախը մնիմ իմ վաղումս։ Մնստա բաղը կցել վե գործանից։ Դե աստուծո խաղությունն իմ գործանիցը մեր բաղը ծաղկեցնից։ Պատահական չի ընտրվել տարածքը պրեմիում կարգի ֆրանսիական եղանակով խաղողագի հիմնելու համար։ Աշխատանքներում ներգրաված է ֆրանսիացի մասնագետը։ Հողի ուսումնասիրությունից հետո նրա խորհրդով է ընտրվել բլրոտ անմշակ հողատարածքը գինու արտադրության համար խաղողագործության զարգացման նպաստավոր պայմաններով։ Բարձր որակի խաղողը ապահովելու է նաև բարձր որակի գինի։ Եվ արմատային համակարգն է ինքը որոշել, եւ խտությունը, ասեմ, որ մեկ վազից մենք վերցնելու ենք 1 կիլո խաղող։ Իսկ վազեր ունենք, որ 2 վազից ենք 1 կիլո խաղող վերցնելու, ստանանք 2 վազից մի շիշ գինի կամ 1 վազից 1 շիշ գինի, բայց դա լինելու է պրեմիում կարգի գինի ու համապատասխան իր գնային, գնով արժեքով։ Պետությունը շարունակելու է հաջորդ փուլի աջակցությունը ուղված ևս 100 000 վազից բաղկացած խաղողայգու հիմնմանը, հաջորդ քայլը գործարանի հիմնադրումն է լինելու։ Ընկերության տնորենը առնվազն 120 տարվա բիզնես ծրագիր ունի։ Վստահ է, իր սկսածը որդին ու թոռը կշարունակեն։ Այս խաղողի վազը 120 տարվա կյանք ունի։ Մենք այս աշխարհում չենք լինելու, այս այգին այս վազը լինելու է։ Գոհար Ռուստամյան, Արտավազ Գրիգորյան, Օր լրատվական։